կյանքում հաջողության հասնելու, անմոռանալի տպավորություն թողնելու մարդկային հմայքի գաղտնիքը թերևս գեղեցիկ ու անկաշկանդ ժպիտն է։ Կարճ ժամանակում առողջ ու գեղեցիկ ատամնաշար ունենալու և անկաշկանդ ժպտալու բերկրանք ձեզ կարող են պարգևել անվանի բժիշկ ստոմատոլոգ Արթուր Հունանյանի հիմնադրած ԱՀՇ ստոմատոլոգիական կենտրոնում։ Այստեղ աշխատում են արտերկրում վերապատրաստված բարձրակարգ մասնագետներ, որոնք աչքի են ընկնում մասնագիտական խորը գիտելիքներով ու երկար տարիների հարուստ աշխատանքային փորձով։ Կլինիկան գտնվում է Էրեբունի փողոցի գրեթե կենտրոնական հատվածում, Էրեբունի մոլից ընդամենը 150 մետր հեռավորությամբ։ ԱՀՇ ստոմատոլոգիական կենտրոնը հագեցած է եվրոպական չափանիշներին համապատասխան ժամանակակից սարքավորումներով, ունի սեփական ատանատեխնիկական լաբորատորիա և ձուլարան, ու այն եզակի կլինիկաներից է, որտեղ կիրառվում են արդի ստոմատոլոգիայի գրեթե բոլոր մեթոդներն ու մեկ վայրում մատուցվում ժամանակակից ստոմատոլոգիական ու ատամնատեխնիկական բոլոր ծառայությունները. Իմպլանտացիա, թերապիա, վիրաբուժական ծառայություններ, օրթոդոնտիա, օրթոպեդիա, ատամների պրոֆեսիոնալ սպիտակեցում և այս ամենը նորագույն տեխնոլոգիաների կիրառմամբ։ Այստեղ վերջին սերնդի ստոմատոլոգիական թվային տեխնոլոգիաների միջոցով առանց մարդկային միջամտության կատարվում է ատամի հստակ ախտորոշում և ճշգրիտ չափագրում, ինչն էլ թույլ է տալիս ընդամենը մեկ այցելությամբ վերականգնել ատամնաշարը։ Իսկ տեղում գործող գերժամանակակից ատամնատեխնիկական լաբորատորիան և ձուլարանը հնարավորություն են ընձեռում մեկ վայրում կատարել ատամնատեխնիկական բոլոր աշխատանքները, հարգելով և խնայելով հաճախորդների ժամանակը։ Մեծ թվով հիվանդների վստահությունն ու համակրանքը վաստակած ԱՀՇ ստոմատոլոգիական կենտրոնում բուժվել և բուժվում են ինչպես հայ, այնպես էլ արտասահմանցի հիվանդներ, ովքեր հատուկ ժամանում են Հայաստան, ԱՀՇ Dental Clinic-ը այստեղի հմուտ մասնագետների օգնությամբ սեղմ ժամկետներում կյանքի կոչելու, առողջ ու գեղեցիկ ատամնաշար ունենալու իրենց երազանքը։ ԱՀՇ ատամնաբուժական կլինիկա, հասցեն քաղաք Երևան, Էրեբունի թաղամաս, Նոր Արեշ, 22 փողոց, 21 կոտորակ 5, հեռախոսահամարներ 098 90 55 20, 094 49 63 66 և 091 49 63 66. ԱՀՇ ստոմատոլոգիական կենտրոն, դեպի հաջողություն տանող ձեր առողջ ու անկաշկանդ ժպիտի այցեքարտը։